Մարիամ, բայց դու ինձ խոստացել էր, ես էլ քեզ հավատացի։ Հետո կմտածենք, ոնց տանից դուրս գանք, տեսնենք Արամը ինչ կասի։ Որ հանկարծ գնամ, ինչ որտեղ էլ չգամ, այդ չի նշանակում, որ ես քեզ թողել եմ։ Չի նշանակում, որ մոռացել եմ քո մասին։ Ես քեզ խնդրում եմ, որ դու Սոնայից հեռու մնաս ու դու նորից Սոնայի մասին ինձ հարցեր ես տալիս։ Ան հիշում ես մոտավորապես որ ժամներ։ Վաղը դու քո երեխան կտես։ Ես քեզ խոստանում եմ։